Երբ կգնանք աշխատանքի, ոստիկանի պես, կառավարության աշխատողի պես, բժշկի պես, չգիտեմ ոնց ասեմ, բոլորի պես ուզում եմ գնամ աշխատանքի, պարապ են թողել, ի՞նչ ա բերել պարապությունը։ Այն երեխեքը, որ հիմա գրուպայով, խմբերի գրուպայով նշում են ընկերերիկ, մենք մա վաղ աշխարհի մրցումների ենք, երեխեք։ Չենք կարող առանց մարզվելու գնանք, բայց արդեն գնում ենք։ Մենք էլ ուզում ենք մարզիչներով գնանք աշխատանքի, ուզում ենք աշխատավարձ ստանանք։ Մեր աշխատավարձերն ենք ուզում ստանանք, ուզում ենք հասկանանք երբ կգնանք աշխատանքի, թե մենք վсё ինչ անենք, ման որ ջիմն ա կառավարության հետ աշխատում, գնանք ընդ աշխատանքի։ Մենք որպես ներկայացուցիչ իրավունք չունենք այսքան երկար ժամանակ մնալ անգործ։ Ինչպես պիտի բացատրեմ, մարդիկ զարմանում են, չեն կարող հավատալ։ Իրենց ուղարկում ենք լինկերը, որ տեսեն այստեղ ինչ տեսակ արդարություն կա, ինչ տեսակ անձնական հաշվենկատություն կա։ Մարդիկ չեն հավատում, որ կարող են գալ մեկ օրվա մեջ 70 կազմակերպություն փակել, 7000-ից 10,000 աշխատող անգործ թողնել, եւ այս ամբողջը կատարվի պարզապես որտեղ մարդիկ օգտագործում են իրենց իշխանությունը։